Սիրելի հերոստատի տողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից, շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին՝ կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի Սերտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։Եկեք բոլորս կանգնենք Տիրոջ ներկայության մեջ, սիրելիներ, բարի գալուստ ենք ասում Կրկին Տեր Հիսուսի հիանալի անունով։ Կարող ենք Էդգարի համար Տիրոջը փարթանք, իր երիտասարդությունը Տիրոջն է նվիրել ծառայելու եւ շատ երիտասարդներ, որ մեր մեջ են, դեռ պիտի իրանց հետ շատ տեսնենք։ Քրիստոս ծնվեց եւ հայտնվեց։ Եկեք ջերմ ծափահարությամբ Տիրոջ ծնունդը շնորհավորենք։ Գիտեք, այսօր Հիսուսի ծնունդն է, այսինքն ոչ կոնկրետ այսօրը, բայց արարողությունը նրան է նվիրված։ Մենք սովոր ենք, չեմ անավանդ հայերս, որ շատ քեֆանով ժողովուրդ ենք, մոտ տարբերս 4-5 ամիս է տևում մեկի ծնունդը, մինչև կարգին շնորհավորենք։ Երբ տենում ենք, ա ծնունդը շնորհավոր, ծնունդը, եկեք Հիսուսին ասենք, Տեր, շնորհակալ ենք, որ դու ծնվեցիր։ Շնորհակալ ենք, Տեր, ամեն։ Կարող ենք մեր ձեռքերը պարզել երկինք եւ ասել, Տեր, ես քեզ փառք եմ տալու։ Շնորհակալ եմ, որ այդ ծնունդը ինձ համար եղավ, որտեւ այդ ծնունդը քո համար չէր, ինձ համար էր, որտեւ Աստծո խոսքն ասում է, որ Աստծո որդին հայտնվեց, որպիսի սատանայի գործերը քանդի, Աստծո որդին հայտնվեց, որպիսի մեզ բերի փրկություն, հավիտենական փրկություն, որպիսի ցնցանք նրա ուրախությամբ եւ երկնային խնդրույքի մեջ մասնակից լինենք, ամեն։ Պատրաստ եք օրհնենք Տիրոջ հիանալի անունը։ Եկեք գովասանք բարձրացնենք Տիրոջը, եւս մեկ անգամ ծափահարությամբ օրհնենք Տիրոջ անունը։ Thank you.
sorry. Oh, come, Emmanuel, and ransom captive Israel that mourns in lonely exile unto the Son of God. Why is this day so important? I know we're Christians and we're supposed to know this stuff, but I have found that most of us and a lot of us don't. Why is the birth of Jesus any different than any other birth during his time throughout world history? Right? What's up with this guy, as the young people would say nowadays? Titled my talk today, Christ the King. Now, there's a theme. Pastor Dan's going to speak on this a bit more, and it's out of James chapter 1, verse 17, and it has to do with God's gift to us, and that every perfect gift is from above, coming down from the Father of lights, with whom there is no variation or shadow due to change. So I want you to take my message and what I'm saying and envision it through that lens, that this is the gift of God to us as human beings. See, the coming of Christ, the King, and I'm going to emphasize that term right there, Christ the King. We need to become very familiar with what that means, not just in saying it, but in living it. The coming of Christ the King is definitely a gift from above. But let me aim at setting the scene as to why his coming and kingship is of importance. So I'm going to kind of paint a picture of sorts, not actually paint, but with words, as to why the birth of this baby and the life that this baby will grow to live is of importance. I'm going to read out of Luke's Gospel, chapter 2. These are verses we're very familiar with, and that's okay. It's good for us to be reminded. And here's what it says. It says, the angel said to them. Now, these are the shepherds in the field, right? So they have a vision. The heavens open up, and there's angels, and one angel specifically says, fear not. By the way, usually in the Bible, when people see angels, they're terrified. Okay? That's why most of the time when people confront angels, the angel tells them, it's okay, I'm one of the good guys, okay? Fear not, for behold, I bring you good news of great joy that will be for all the people. Now, I'm going to give you little hints throughout this talk for it to make sense.
This is unusual. Someone reading this in the first century, let me put it this way, to a Jewish individual reading this or hearing this in the first century, it's unusual, okay? There's great joy, right, for all the people, not specifically just to Israel, but all the people, because prophecies are being fulfilled in him, and it's going to the world. So remember what God said, right, to Abraham, that I will bless the nations through you. Very important to have a background to these things. So, great joy for all the people. For unto you is born this day in the city of David a Savior. Remember that. David is an important character. Who is Christ the Lord? Christ the Lord. Christ is not his last name. I hope we all know that. Okay? Christ is not Jesus' last name. It simply means anointed one. Messiah. It is a reference to kings throughout Israel. So David is an anointed one. So are a bunch of other kings. David's the best one, as a matter of fact, in the Bible. He's not perfect, but he's the best. Okay? So it says, the Messiah, the anointed one, will be born, Christ the Lord. So you get two titles that imply kingship, a king. Lord and Messiah. One, you could say, is more of a Jewish Old Testament construct, anointed one, and Lord is more of a Greek construct. It's really hitting it home, guys. This guy is a king. That's what it's trying to tell you. And this will be a sign for you. You will find a baby wrapped in swaddling cloths and laying in a manger. And suddenly there was with the angel a multitude of heavenly hosts praising God and saying, here, this is praise going on in heaven. Glory to God in the highest, and on earth peace among those with whom he is pleased. So there's worship of God going on at this. So let's back up a bit here, okay? I'm going to set the scene. What is wrong with humanity? There is something wrong with us. I hope you accept that and understand that. The fact that we're sitting in a church implies you understand there's something wrong with you. If we were perfect, we wouldn't need a physician. Amen? The fact that we think we need Christ is because we're not perfect. So there's something wrong, not with me and you specifically, but with humanity. The entire human race has a sort of disease, a sickness. And this starts in Genesis chapter 3. Okay? In Genesis chapter 3, Adam and Eve sin against God. They rebel against him. It's not a little sin that God can just kind of overlook. If he did, he wouldn't be just. But it is rebellion against God. Here's what Adam and Eve said to God. We like it our way, you leave. Now, if that doesn't hit home to you, just if you've had an experience like this, or just picture one of your little kids telling you that, or your grandkids saying, hey, I don't need you, get lost. Not, let me do this by myself, I'm responsible. Not like that. But get lost, you're useless to me. That's what Adam and Eve are doing. That's the sin. They want to live their lives. They want to run their kingdoms their own way. So they rebel against God. And here's what God says in when he disciplines Adam, Eve, and the serpent. God says this to the serpent, as a matter of fact. It says, I will put enmity, division, between you and the woman, between your offspring and her offspring, your children, her children, right? He shall bruise your head, and you shall bruise his heel. He shall bruise, the offspring of the woman will bruise the serpent's head, but you will bruise his heel. This is probably the first prophetic, what we call a messianic prophecy. It's the first prophetic word about the Savior of the world. It's found in Genesis chapter 3, in the beginning of the book. Okay? God didn't somehow come up with the idea to redeem humanity 3,000 years down the line. He came up with the idea on the spot, in the beginning. And here's what it says, that God has a plan for redemption for humanity. God has a plan to save human beings from the position they just created for themselves. Human beings made the mess. God is going to fix it. That's what it's saying. Okay?
So let's move on. So I'm kind of, when I preach to the English congregation, I do timelines, physical timelines. So picture this as Genesis 3, okay? And then we're going to go that way, and we're going to come to the birth of Jesus. So this is Genesis 3. This is the beginning. We move a little down historically, and we come to a very interesting point in the history of Israel, right? So here's what happens. The people of Israel want a king. Now, God previously has told them, I'm your king. But they say, no, we want a human king, right? And so, you know, this isn't Samuel, and Samuel's really bothered by it, and God says, don't worry about it, they're rejecting me, not you. And the people pick a king. They pick Saul. They look at Saul, he's tall, he's good-looking, he looks like a king. Kind of the way we elect presidents, right? Good-looking guy, tall, presidential. I'll go with that guy. That's what they did. Now, God did not pick Saul. The people picked Saul. Very important. Saul is a failure. You don't have to read far in the Bible to realize Saul is a failure. And what happens is God replaces Saul with his own pick, with his own anointed one. Okay? And you guys know the story. Samuel goes to David's house, to Jesse's house. David's one of the sons, and he's looking at all the big guys, right? His older brothers. It's like, this one, this one. It's like, no, none of those guys. Oh, yeah, by the way, we got this little kid that's out in the field. That's the guy. Right? God picked that guy. God anointed that guy, David. David is very important because he is the anointed one. And he's picked by God. And so therefore, as David grows up, there's another promise made to David. And here's what the promise is, okay? God says to David, when your days are fulfilled and you lie down with your fathers. You know what that means? It means when you die. Okay? So God says, listen, David, when your days are fulfilled and you lie down with your fathers, I will raise up your offspring after you. So you're going to have a child who shall come from your body, and I will establish his kingdom. He shall build a house for my name, and I will establish the throne of his kingdom, here's the key word, forever. All right. Now, this is very interesting. He's telling David, you're going to have a son. Your son is going to be king. He's going to build me a house. He'll build me a house, and then I will establish his kingdom forever. Right? And he says, I will be to him a father, and he shall be to me a son. That's a verse repeated a lot in the New Testament. And it says, when he commits iniquity, I will discipline him with the rod of man, with the stripes of the sons of man. But my steadfast love will not depart from him. So I took it from Saul, whom I put away from before you, and your house and your kingdom shall be made sure forever. There it is again. Before me, your throne shall be established forever. There it is again. Three times forever is mentioned to David. Now, it's very interesting because you can't just take this and say it's to Jesus, because it has a verse here that says, when he sins, I will correct him. And we believe Jesus never sinned. So what do you do with this? So it's kind of, you got to separate it from within itself. Well, it's a dual prophecy. That's what it's called, right? Immediately, this prophecy is fulfilled in Solomon. Solomon is David's son, and Solomon builds God a house, right? The temple. But does Solomon's kingdom last forever? No, because Solomon dies, because he's human. So the prophecy is fulfilled partially, but it longs to be fulfilled fully. So that's why throughout the Old Testament, you have individuals who are looking ahead for someone they call the Son of David, for someone they call the Anointed One, or the Servant of the Lord, as it is in Isaiah. And in Isaiah, here's what Scripture says. This is in chapter 7, by the way, verses 10 to 14. There's a king, his name is Ahaz. And so God speaks to Ahaz. It says, again, the Lord spoke to Ahaz and says, ask a sign of the Lord your God. Let it be deep as Sheol or as high as the heavens. But Ahaz said, I will not ask. I will not put the Lord to the test. And he said, hear then, O house of David. Very important. God says to Ahaz, the king over Israel, hear, O house of David. So it's a part of David's kingdom, his lineage.
Is it too little for you to weary men that you weary my God also? Therefore, the Lord himself will give you a sign. So God's going to give this sign. Behold, the virgin shall conceive and bear a son and shall call his name Emmanuel. We just sang a song about it. Emmanuel means God with us. We have to be a bit careful here because it's not necessarily that his name will be Emmanuel. Clearly, his name isn't Emmanuel. This same word is repeated in Matthew. Matthew, writing his gospel, says, all this took place to fulfill what the Lord had spoken by the prophet. He means the prophet Isaiah. Behold, the virgin shall conceive and bear a son, and they shall call his name Emmanuel. And then he puts in parentheses, which means God with us. Meaning God living with us. Please understand what that means. Right? It's not God pays attention to what you do. He's kind of there. Sort of like the way parents are there when their kids are in the other room and they're like, yeah, we're there. No, you're not. You don't know what's going on because you're not present. It's saying God is with us. It says, when Joseph woke up from sleep, he did as the angel of the Lord commanded him. He took his wife. He knew her not until she had given birth to a son. And then he called his name Jesus. Now, if you're a simple reader of the Bible, you kind of look at this and you say, man, Joseph really doesn't know how to listen very well. The angel told him, Emmanuel, right? At least that's the way it's being communicated. But then he names him Jesus. You know the story earlier on, there's dreams about naming him Jesus. Now, Jesus is a Greek word. In Hebrew, it's Yeshua, right? We get the word Joshua, the name Joshua from. What does it mean? God saves. As a matter of fact, it doesn't just mean God saves, generally. It means Yahweh saves. That's God's name. So God is Savior. In this person that is born is the Savior of humanity who is God with us. See, human beings couldn't solve the problem because we made the mess. We wouldn't be able to fix it. But God fixed it. And it couldn't necessarily be fixed in a person like David. Even though David was good, was a man after God's own heart, he was still a man messed up just like you and I, who made a lot of mistakes. As a matter of fact, if you study the life of David, there's a lot of stuff you should not do. Lots of things. Be very careful to say, yeah, I'm going to be like David. You don't. There's parts of his life you don't want to be like, trust me. Okay? You want to be like him in the sense that he is after God's own heart. Amen. So God is the one who is saving. So God saves. Yahweh saves in Christ, and he is God with us. And partly this is the reason, or we get this communicated in the sense that Jesus is both God and man. See, the reason why the birth of Jesus is important is not because, you know, he did a bunch of good things. There's plenty of those. The reason why his birth is important is because the God of the universe, the God who created the heavens and the earth, the God that the universe maintains its existence in, became a little baby. There is no other birth, and there will never be another birth like the one of Jesus. That's why it is utterly important. So we made the problem, namely we rebelled against God and his kingdom, and God is fixing it. I'm just concluding remarks. Number two, God's plan has always been to redeem humanity and bring back the lost. God never forgot about that. That was the plan. And it's clear in reading the Old Testament that this could not happen just by the descendants of Abraham. The descendants of Abraham, we commonly refer to them as Israel or the Jews or something like that, messed up. Just like Adam and Eve. Therefore, God had to interfere. That's why it's important when Isaiah says, the Lord God will give you a sign. It's God's doing. Number three, Jesus the Christ, the Messiah, the Anointed One, is not about a title only. It is the reality of him being king. Let me repeat that. When we say Jesus the Christ,
A lot of us don't put a "the" in there, by the way. We said Jesus Christ, like it's his last name. Again, it's not. Jesus the King. Okay? He is the King of Kings and the Lord of Lords. This is a title given to him in the Bible. It's not just about a title. It's not just about standing here and singing songs. It is about the reality of the one who runs the universe. It is about the reality of the one who, if he so chose, we would go out of existence in less than a second. That's the kind of power Jesus has. That's the kind of power that's contained in this baby that's born, that we celebrate his life, because of his life, our lives have been changed. It's because of him being king, as Scripture says in Philippians 2, that all the everyone, every individual will bow their knee and confess him as Lord. That's a kingly title. Whether people want to or not, one day everyone will confess Christ as king. And the question becomes very clear for us today. Will we humble ourselves and live our lives with Christ being our king? See, we can get up and go and buy our presents and tomorrow and give presents and the next day give presents and enjoy our time with our families as we should. That's a great thing. It's a great gift from God. But when we go to sleep tonight or wake up tomorrow morning, the question remains, and I hope and I pray, okay, that this question bugs us and it does not leave us alone. Okay, every single, whether we're Christians or not, this should be a question that bugs us all the time. Am I living my life in a way where Christ is king, where he runs my life, where I go to him and I say, you are my authority, tell me how to live my life? See, anything other than that, which is living our lives the way we want to live it, is exactly what Adam and Eve did. And that's where the mistake is. Human beings were never meant to live life apart from God. Let me pray. Father, we thank you for this day. We thank you that we get to reflect and think and process this information, even in the short time that we have. But may these thoughts kind of become a burning sensation in our minds. When we go home, we continue to think about them. We continue to open up the scriptures and read and search. Your word says that if we search, we will find. And if we ask, it will be given to us. We thank you for that, God. We thank you that you are not hidden from us, that you're not away from us, but you dwell with us, Emmanuel. That was in Jesus, and that reality remains true today. And I thank you for that, God, that we have access to you in that way. We praise you, we honor you. In Jesus' name, amen. Thank you, yes. Ես շատ ուրախ եմ, որ մեր հովիվը Արթուրը իրականության մեջ իմ անցնող շաբթվա 3 գիրագին օրերու պատկամը ամփոփեց 20 վարյանի մեջ։ Սա եթե այդ պատկամին մանրամասնությունները գուզեք գտնել, պետք է անցնող 3 գիրագիներու քարոզները լսեք եւ շատ ավելի մանրամասնությամբ կրնակ գտնել Էմանուելը, ինչ է Հիսուս մեր բրգիչը, ինչ է եւ այդ մանրամասնությունները գտնել։ Այսօր իմ սրտից փափակեցեզի այդ հետևյալն է խոսել, որ ինչպես նվեր կստանանք։ Անցյալները մեր բզիկներն, մեգուն թորնիկները, մեգուն նվեր տվինք, մեր ուրախությունով փացավ, նայեցա, «Oh, I had this already», ասամ նետեց։ Սի բզիկը անիկաններն է, կխնդանք։ Մենք մեծերս որքան նույնը գնենք։ Քանիներդ եկեղեցի են քացած եք եւ ասած եք որ ասպատկամը լսած եմ։ Չգրացանք։ Մանավանանոնք որոնք հավատարմ ապար եկեղեցի գուքան։ By the way, ես եմ որ ես նույն քարոզը 2 անգամ չեմ տված մինչև հիմա։ Նույն նյութի մասին 2 անգամ խոսած եմ, բայց նույն քարոզը չեմ տված։ So I'm sure մեկը չգրնարս է որ ճիշտ նույն քարոզը արավ տվա։ Միակ ադենը որ տված եմ New Jersey քացած եմ կամ ուրիշ հերուդեղ քացած եմ եւ հոնդեղ ընդհանրապես մեր եկեղեցի եմ մեկը չգա։ So I'm best for հոնդերի ժողովուրդն ալ չգնաց, եթե բացի եթե Facebook-ին գտիդեն, ադեններ գտիդեն, բայց մասկալ։ Ամենայն դեպս այսօրվա նյութը հետևյալն է. Ինչպես կստանանք նվերը եւ նվերին արժեքը ուր է։ Ինչ արժեք ունի նվերը։
Եվ նվեր են խոսքը, որ պիտի առնենք միասնապար, գուկա Հակոբու ավետարանին, ավետարան չէ, Հակոբի նամակին, առաջին գլուխ 13-ին 18-րդ համարներու մեջ, առաքումը պիտի գարթան վերջը հատված, որ հատված պիտի առնեմ, եւ գուհուսամ, որ արդյունեք բավական առաք պիտի խոսիմ, թե ցայնս չօգնեցնելու համար, թե այլ ժամանակի էկոնոմիայի համար, տնտեսության համար, այնպես որ եթե Գուզեք առաքմը գգարտամ, գսե, չլաթե մեգը, որ փորձության մեջ է, ասե աստուզ մեգը փորձվիմ։ Քանի որ գսե աստված շարպաներով չի փորձվիր, ոչ ալ ինք մեգը գպորձե։ Սակայն ամեն մեգը իր գպորձվի իր ցանկություններեն հրաբուրված և խապված։ Անգե հետո, ցանկությունը հղանալով մեղ կծնանի և մեղը, որ կկատարվի, մահ կծնանի։ Մի խապվիք, իմ սիրելի եղբայրներս, ամեն փարի դուրք և ամեն գադարյալ բարքև վերեն է, լույսի հորմենգիչն է, որում մեջ փնավ փոփոխություն կամ թարնալու շուկ մը չկա։ Իր ուզելովը մեզ ձնավ, ճշմարտության խոսքովը, որպեսի մենք իր ստեղծածներուն երեխայրիքը ըլլանք։ Այլ խոսքով, մենք Աստուծո ուզելով ձնանք այս աշխարհի վրա։ Աստված ինքը հղացավ մեզ, առաջին օրվն է և մինչև հիմա էլ, և մենք իր մով ձնած ենք հոսել։ Եվ երբ որ նվերը գարնես, կուզես կնահատել այդ նվերը։ Եթե դերը մեզ ձնավ, նվեր մներ, որ մեզ դավ, այս գյանքը, որ ունինք, իբրև նվեր դրված է մեզի։ Եվ այս նվերը մենք կախում ունի, ինչպես կգործածենք, ինչպես գարնենք այս նվերը։ Եվ հետաքրքրական է, որ այս հատվածը, եթե սկիզբեն գարտանք, եթե գարտաս պիսի, չլաթե մեգը, որ փորձության մեջ է, ասե Աստուծո մեգը կփորձվի։ Եվ մեջ տեղը գսե մի խապվիկ։ Հետաքրքրական է, որ եթե սկիզբեն առնենք, մի խապվիկը կգործընցնենք։ Ես պիտի առնեմ մի խապվիկով սկսել։ Հակոբի նպատակը մեզի հետ խոսելու անիկա է, որ չի խապվին կյանքի մեջ։ Կյանքի մեջ բարականեր կան և թեպքեր կան, կամ փորձառություններ կան, կամ մտածելակերպեր կան, որ մեզի կխապեն։ Եվ մեզի խապված ճամփու մեջ կտնեն։ Անորոմալ գսե մի խապվիկ, իմ սիրելի եղբայրներս։ Ինչ է իր միտքը, երբ որ գսե մի խապվիկ։ Սո 16-րդ համարի մեջ գսե մի խապվիկ, բայց որպեսզի հասկանանք իր միտքը, պիտի երթանք 13, 14, 15։ 13-րդ համարի մեջ գսե մի խապվիկ, չլաթե մեկը, որ փորձության մեջ է, ասե Աստուծո մեկը փորձվիմ։ Ինչ կնշանակի ասի, այսինքն դժվարություն մուկա, նեղություն մուկա, հարված մուկա, Աստված հրավասի կա։ Ես բամը չլի, Աստված հրավասի կա։ Պետք է ակսիդան ունեցավ, փորձություն էր, որ գեցած դեղս ակսիդանի մեջ մտա։ Գեցած դեղը չի ավա, դիկա, այո, Աստված արտոնեց, բայց Աստված չդվավ, դիկա, քեզի, Աստված չէ, բայց մենք կուզենք ինձ ինքնից համոզել, և ասի կա սուտ է, կուզենք Աստծո վրա նետել, Աստծուց մեկը փորձեմ։ Եվ Հակոբոս գսե, Հակոբ գսե, որ ոչ գսե, Աստված չարով չի փորձվիր, ոչ ալ չարով կփորձե։ Սո առաջին փորձությունը, որ մեզի գուկա, անպայմաններու մեջ, որ կգտնվինք, և մենք դժգոհ ենք անպայմաններու մեջ, Աստված եթե այսպես ձեր, այսպես չի լինի։ Միտքերնուս մեջ ամիջական նյութը Աստծո վրա նետել է։ Երկրորդը, Հակոբ հետևյալը գսե, սակայն գսե, ամեն մեկը կփորձվի ուրգե, իր ցանկություններեն, իր ցանկություններեն, մենք մեր ցանկություններեն է, որ կփորձվինք, մեր ցանկություններն են, որ մեզի գարաչնորդեն փորձություններով։ Եվ հաջորդ խապուսիկ բանանի, խապենք ինձ, իմ ցանկություններս ինչ մաքուր են, ես չարպան չեմ մտածել, իմ սիրտս շատ մաքուր է, անոր սիրտը շատ մաքուր է։ Եվ նորեն, ասիկա, սատանային խապելու գերբն է մեզի, կամ Աստծո վրա պիտի նետե, երբ որ Եվայի եկավ ասավ, իր ավասվածը սա, որ ասպտուղ են, եթե ուտես, առաջին հարված Աստծո վրա է։ Երկրորդ անիկա, որ քեղեցիկ, չէ ասպտուղը, հա, հաջելի ասիկա, չէ, ցանկություններեն կփխի, մեր ցանկություններ, մեր ցանկություններն են, որ մեզի չարակորձության, փորձություններու և փորձանքներու մեջ կարաճնոտեն։ Երկրորդ խապուսի գասիկա է, երկրորդ խապը։ Իսկ երրորդը, գսե, անգե հետո ցանկությունը հղանալով, ինչ կունա, մեղք կծնանի և մեղքը, երբ որ կդարվի, մահ։ Երրորդ խապե պայությունը ինչ է, գիտես, վնասչունի, եթե ուտես, պամը պիտի չլա։
Երեք տեսակ խաբեբայություններ կան, որ մենք ամեն օր գթիմակրավենք մեր յանքի մեջը։ Առաջին թիմակրավիլը հանիգայ է, որ Աստուծ մեղ եղավ, երկրորդը ես փարի եմ, երրորդը եթե մեջ ինգա, վնաս չունի։ Համացայն ենք։ Հակոբ ճիշտ հատիգայ է, որ գսե մեզի։ Մի խաբվիկ գսե, թուք ձեր անձնական թագարդները գլարեք, եւ վերջը վերջով մահվան առաջնորդեք, եւ մահվան առաջնորդվելով ալ գսե, ես պա մչերի եմ։ Մի խաբվիկ։ So, as we go, he prepared a եւ նայեցեք 17-րդ համարը, մի խաբվիկ, ցանկություններ են գուկա, աստված գայբանես, մահ կա ասոր վերջը, ասոր վերջը մահ է, սակայն 17-րդ համարը, ոյ ագաբ է, ասե ամեն փարի դուրք եւ փարի բարքև, գադարյալ բարքև, բերեն լույսի հոր մեն գուկա, որու մեջ գսե հոպոխություն չգա, հարնալու շուկ ման կամ չգա։ Առակ մը պարերում վրայն անցեմ։ Առաջինը, սե մի խավվիկ, թուք ինգզինգնիտ արդեն գշպոտեցնեք և մահվան գարաչնորդեք, պայց կիցեք, որ երբ մահվան գարաչնորդեք և ինգզինգնիտ գնդունիք չի խապելու, հոնդեղ դեսեք պան մգա։ Ինչ է այդ պանը, ասված նվեր մտված է, ասված բարքև մտված է, ասված օրհնություն մտված է, Աստծո շնորհքը դրված է։ Եվ հետաքրքրական բարերը կուզեմ նկատեք, գսե, բարի դուրք, երկու կդարբեր բարեր են, բարի դուրք, որ կգարտաս հոնդե դասնել, ամեն բարի դուրք, որ գուդա Աստված, ինչ է, Աստված բարդք ունի մեզի, որ դուրք պիտի դա, Աստված բարդք ունի մեզի, ոչ, մեր բարդքը ինքը պիտի քավե, ալոնամար գսե, անի բարի դուրք գուդա, մեր բարդքը կքավե, մեր բարդքը ինչպես քավեց, Հիսուս Քրիստոս խաչին վրա մերնելով մեզի համար, այն մահը, որ մենք պիտի մերնեինք, Հիսուս ինքը մեզի համար մերավ, մեր բարդքը, մեր դուրքը վճարեց, ամեն բարի դուրք գսե, որ դերը գուդա, իսկ երկրորդը բարի բարքևի մասին խոսի, բարքևին իմաստը ինչ է, բարքևին իմաստը անիկա է, որ թուն և ես արժանիք մը չունինք, բայց նվեր կդրվի մեզի, եպեք նշմարած ես, բարքև մը նվեր մը գստանաս, գսես աս նվերին ես արժանի չեմ, ինձ շատ կբադայ, մանավանդ ծեզմե, իմ սիրելի ժողովուրդ ես, մեմ նա գտեսնեմ, որ մեկ ինձ ջող նվեր մը գայցում, ես ինչ, երեկ ասիկա բադայացավ, երբ որ եղբայրը մը չեմ ուզել անդարի մագամը չնաթերավ, ինձ անպայման կանչեց, անպայման դու նստիկա, դու նկացի, ասիկա քեզի համար բադրաստեցի կուզեմ դու ընդանիս, ամութով մնացի ես, ես արժանի չեմ ասոր, ասիկա ու սերը դե, աստված մեզի որքան այս տեսակ սեր կբարքև է, որ արժանի չեն գսկար, Հակոբոս գզադորոշե այս երկուքին դարբերությունը գսե, Աստված մեր դուրքը վճարեց, այն ինչ որ մենք պետք է դայինք եւ չենք կրնարդալ, եւ վերջը նա գսե, Աստված մեզի շնորհք բարգեւեց, ինչ որ մենք արժանի չենք, երկուքն էլ Աստված տվավ մեզի, եւ վերջը կշարունակի գսե, ով է այս Աստվածը, հետաքրքրական է, գսե, վերեն լույսի հորմեն, Հակոբ խելացի մարդ էր, Հակոբ խելացի չէր, Աստծո հոգին իրեն ներշնչած էր, նայեցեք ինչ ձևով կներշնչ է, գսե, վերեն, եվ որ վերեն գնայիս, ինչը սեր կուզես, վերեն գնայիս, Աստված երկինք են թապեց, պում գրխում վրա եկա, ոչ, վերեն փարին իմաստը անիկա է, որ it's beyond him, իր կարողութենեն, մեր կարողութենեն վեր փամն է, որ Աստված մեզի տվավ, եվ որ վերեն փարը կգործած է, հունարեն փարի մեջ բարձր, վեհ, այնպես որ մեզի հասկնալի չէ, այսինքն Աստուծմե աս հսկայական դուրքը վճարվեցավ եւ շնորհքը դրվեցավ, որ մենք չենք գալ գրնալ հասկանալ, երբեք հասկացած ես քու փրկությանդ առանցնա շնորհումը, եթե հասկացած ես փրկություն չես ունեցած, չենք հասկանալ մենք Աստծո օրաց շնորհքը, գսե վերեն եւ վերջը գսե լույսի հորմեն, լույսի, մենք խավարի մեջ ենք, ուզենք կամ չուզենք խավարի մեջ ենք, խավարի մեջ ծնանք, եթե Հիսուսի լույսը չկա խավարի մեջ, ալ պիտի մեռնենք, բայց անոր ներոջը մեջ է, լույսի մեջ է, Աստոքով խավար չի գա, անոր համար երկինք եվ որ գերթա սկսե, արևը բետ չի գա ունդեղ, լույսի բետ չի գա, ինչու կանի որ դերը հոն է, իր լույսը պավարար է, լուսավորելու, եվ որ դերը մեր մեջն է, իր լույսն է, որ մեզի լույս կուտա, մենք լույսը, վերեն եկավ, մեզի անհասկնալի դեղեմ եկավ, եւ մեզ լուսավորեց, եւ որ մեն եկավ, օդար Աստուծո մեջ եկավ, Աստուծո մեմը եկավ, որ մեր հայրն է,
Հայրն է, հայր։ Կանիներդ հայր է կոստեր, մի քանի հայրեր կտեսնեմ։ Իբրև հայր դու շատ լավ գիտես այն զգացումը, որ քո զավգիդ հանդեպ ունիս։ Քո զավակը չի գիտեր քո զգացումը։ Որ շաբաթ փածադրես չի գիտեր։ Եթե որ թինեյջերը լա, չուզենալ գիտնալ։ Մինչև որ ինքը հայրը լա։ Եթե որ ինքը հայրը լա, նա դեն գտես, ու գսե, երանի թե զավագիս հետ խոսեմ, երանի թե զավգիս իմաստությունն ամ, երանի թե զավգիս հետ հաղորդակցության մեջ մնամ։ Այլ խոսքով, ասի ուրգեք ու այս բարձկը վճարողը ով է, հայրն է, որ գիտե իր զավգին խեղճ վիճակը եւ գուզե իր զավակը ազատագրել։ Ազատագրելու ադենալ գուզե այդ զավգին հետ հաղորդակցության մեջ մտան։ Գուզե այդ զավգին հետ խոսիր, գուզե այդ զավգին վիճակը հասկանալ, գուզե այդ զավգին օգտակար դառնալ, գուզե այդ զավգին այնպես մը ուղղել, որ այդ զավակը կարենա հասկանալ կյանքին իմաստը, կյանքին ուրախությունը, կյանքին հաճույքը։ Դժբախտաբար սա մենք կմերժենք, չեն գուզել ընդունել։ Սա այս հայրն է, որ գուզե հարաբերությունը, եւ վերջի հորը մասին քիչ միևս կխոսի, անփոփոխ է գսե, հետաքրքրական բան է, չի փոխվիր, Աստծո սերը չի փոխվիր։ Որ չափալ մեղ գործես, որ չափալ սխալներն ես, որ չափալ ընդդիմադրես ինքը, զարմանալի է, չի փոխվիր։ Ինձ հետ մի փախտադեր, ես ինձ չեմ գնալ փախտադեր, քանի որ ես փոփոխակի եմ։ Զավակս ինձ հնազանդին ավելի կսիրեմ, չի հնազանդին է նվազ կսիրեմ։ Աստծո սերը ինձ հանդեպ այդպես չէ, քեզի հանդեպ այդպես չէ։ Ուզենք մենք ալ փոխվիր, Աստված մեզի կսիրե լավ եղած ադենիս, չար եղած ադենիս, անոր համար կսե վերեն է ասիկա, միտքը չի հասկնար։ Լույսի հորմեն է, որ մենք խավարի մեջ չենք կրնարից կմբռնել, բայց Տերը գուդա ադիկա մեզի իր ճոխության չափովը, եւ վերջավորության կսե անոր մեջ թարնալու շուկ անգամ չկա։ Աստվարը խոշիս կնած, թարնալու շուկ չկա։ Գիտեք ինչ կնշանակե։ Երեք ուզեցի, մեկը ինձ մեղ ընտրած էր, որ վիդեոյով իրեն շնորհավորեմ։ Ասի պացոտյա էր, թամ դեմ նայմ, դեսա որ եվ որ այսպես պացոտյա արի, գիտիս մեկ զայրը, գիտեք գիտիս մեծ է, դեսնակոր, սա գիտիս մեկ մասը շուկրավ, վերջը տարձա մյուս կողմը շուկրավ, վերջը վեր հանեցի, պերանս շուկի դակ մտավ գիտիս դակը, ինչպես օրորի շուկ եղավ։ Եվ որ ասեմ, ասենքը մտածեի, ասի, հանոր կով գստե, շուկ չի գա, գիտեք ինչ կնշանակ է, որ որ թարնաս լույս է, որ որ թարնաս չես կրնար անոր սերեն փախչիլ, չես կրնար անոր ներկայության են հերանալ, իր ներկայության մեջ ես, եվ իր ներկայության մեջ սեր գա, լույս գա, ընդունելություն գա, բարքև գա, շնորք գա, օրհնություններ գա, եւ բարդ կդալ կվճարե։ Ստացար ասի գա, երանի ստանանք, երանի հասկնանք այդ ճոխությունը, որ դեր մեզի դված է, եւ մենք կրնանք վայելել։ Եվ վերջը վերջո, վերջին համարը հետևյալը գսե, գսե Հիսուս է մեր նվերը, գսե 18-րդ համարը, գսե իր ուզելովը մեզ զնավ ճշմարության խոսքովը, որպեսի մենք իր ստեղծվածներուն երեխայրիկը ըլլանք։ Այլ խոսքով, անիկա մեզի այս օրհնությունը տվավ, ինչու համար, առակ մը յոթը գետերը անունով իրանցեմ, մեր եկեղեցի են, ենքրեն դղում է, հետ կխոսեի, իրեն հարսուսիսի, ասանք բատկամը բիտամ, ինչ խրատ կուտաս, գնաց մտածես բավական վերջի ինձի իր առաջարկը տվավ, ասավ Հիսուսի փափակը մեզի, այդ օրհնությունը, որ տվավ, մեզի հանդարտեցնել էր, մեզի ողջ մտություն դալ է, sanity դալ է։ Isn't it true that we live in an insane world? There are so many expectations, there are so many burdens, there are so many things going on around us that we lose our perspective. It's very easy to lose our perspective. Շատ թյուրին է մեր ողջ մտությունը գործընցնել։ So if որ ադիկա ասավ, ամիջապես սկսամ մտածել մի քանի ռիսերչների կոմպյուտերը նայեցա, եւ հետեւյալ օրհնությունները կտեսնեք, երբ որ դերը կճանչնաս, երբ որ դերը կճանչնաս, առաջին բանը որ կունենաս, փրկություն կունենաս, կյանքի մեղքերեն կազատագրվիս, գսե ան որդիմը պիտի ծնանի, անոր անունը Հիսուս պիտի ծնես, քանի որ գսե անիկա իր ժողովուրդը իրենց մեղքերեն պիտի փրկե։ Առաջին բանը, որ մենք գոգտվինք այս նվերը մեզի մեր մեղքերեն փրկելը, այդ չնշանակի, որ մենք մեղավոր չենք, հապա մեր մեղքերու թարն արդյունք են կփոխե մեզ, կփրկե մեզ, կազատագրե մեզ, այլևս այդ փերը չունիս քո վրա, փերը քո վրա այդ ընկած է, ազատ կյանք կապիս։ Երկրորդ անիկա է, որ խաղաղություն կուտա մեզի, ողջ մտություն կուտա, երբ որ կհասկնանք իր սերը, իբրև մեր նվերը, իր հոգատարությունը, His love and provision for us. You see,
Երեմիայի մեջ հետևյալը գսել, որ հոյակապ համարում է գսել, դերը գսել, ինձի շատոնց երեցավ, և ասավ, կեզ հավիդենական սիրով սիրեցի, անոր համար ողորմությամբ կեզ ինձի հրաբուրեցի։ Հրոմեացիս երկրորդ գլուխ 4-րդ համարը ճիշտ ունենք ասել, քու քաղցրությունն է, որ գսել, զիս քեզի հրաբուր է։ It's his kindness that draws us to him. He has loved us with an everlasting love. That's a gift. Անակնվեր մնե որդուն, եթե ուզես քու զավգի տալ չես կմարտա։ But he's given it to us. Ինքը մեզի տված է ակնվերը։ Երրորդը շնորհք եւ արդարություն։ Զարմանալի է, մենք կուզենք արդար ճանչ սվիր, մենք կուզենք շնորհք ունենալ եւ գիտենք որ արժանի չենք։ Անորմալ եթե ասացիս երկրորդ գլուխ 8-րդ համարի մեջ գսե, ասենք ես գսե, շնորհքով փրկված եք դուք, հավատքի միջոցով եւ այս ոչ թե ձեզ մեի, հավա Աստծո բարգևն է, ոչ թե քորձերեն, որ մեկը չբարձենա։ Այդ շնորհքը որ մեզի դրված է աշխատանքով չէ, մեր ուժերով չէ, մեր ցանկություններով չէ, հավա Աստծո նվերն է մեզի։ Եվ մենք փամանելու պետք չունենք, որ մեզի գդրվի ադիգա։ Այս մյուս կողմեն արդարությունը կստանանք իր մեջ, երբ որ կհամոզվենք, որ այդ շնորհքը մեզի տված է։ 4-րդը երկնային խաղաղություն գուտա։ Այնու նո աշխարհի խաղաղությունը ադեններ գրնաց ունենալ, երբ որ թեղը այն անչափ շատ կխմես, որ քեզի գթմրեցնի խաղաղություն ունենաս։ Անոր խաղաղություն չեն ասել, անոր overdose կսեն։ Խաղաղությունը անիգա է, որ թուն երբ որ կխմես Աստծո շնորհքը, Աստծո լեցունությունը, եւ կհասկանաս, որ ինքը քեզ բրգած է, ինքը քեզ արդարացուցած է, ինքը քեզի սիրած է եւ հոգ տարած է, հոգ չէ թե ինչ պայմաններում մեջ ես, you'll overdose in Christ. Քրիստոսի մեջ կլեցվես, Քրիստոս քեզ գլեցնե ամբողջությունով։ Խաղաղություն գտա։ Հիսուս երբ որ աշակերտներուն եկավ եւ մտահոգ վիճակներում մեջ էին, ասավ, խաղաղություն գթողում ցեզի, իմ խաղաղությունս գտամ ցեզի, ոչ թե ինչպես աս աշխարհը գտա, հապա գսել, ես իմ խաղաղությունս գտամ սրդերնի չխրովի։ 5-րդը Սուրբ Հոգի ներկործությունը։ Հավատացյալը երբ որ Հիսուսի հորը հետ հաղորդակցության մեջ է, Սուրբ Հոգին լեցունությունը, երբ որ փրկված է, երբ որ գճանչնա Աստծո սեր իրան անդեր, հոգատարությունը գճանչնա, Աստծո շնորհքը ճանցած է եւ արդարութենեն իր արդարությունը քիրե, երկնային խաղաղությունը վայլած է եւ անոր վրա գտեսնե Սուրբ Հոգին ալ իր վրան է, դուզ բիբեր, այսին վրան կրիմ ցանած է քեքին վրա։ Հասկնակ, քեքը գարնես քեքին վրա, երբ որ կրիմը գտնես, համը դեղը գուկա, համովնա։ Ja, Amerikan der Ertagnet ist ja auch Steak und dann Match Watch 8 der ein Watch Biber der ein Watch Mama der gar nicht gut ist. Es kisch mal voran Arabi Berta. Ach so hokin at schnorke at hokin vor mer Match ne mer Gyanke gsksi hamemel. Ge zoratsne ge nerkorze ir uzov. Aber mal Jesus sagt, katse ge spasetsek minche vor sur hokin servraka. Yev vor hokin servraka ayna den sa zorutyun bides tarak. Ayna den gyankernit hamovnal bidella. Երբ որ սամարացիները Հիսուսը ընդունած էին, Սուրբ Հոգին չունեին, գաբրեին գյանքը, Սուրբ Հոգի սերդողություններ ու գերթային, քարոզներ մտիկ կնեին, երջախումբի մեջ կերկեին, տարբեր-տարբեր կոզունեություններ կնեին, երբ որ եկավ Պետրոս Քովը եւ ասին, «Բարնաբաս, ասին դուք Սուրբ Հոգին ստացա՞ք»։ «Մենք ասին Սուրբ Հոգին լսածալ չենք»։ Ձերքերին վրա ծրենք, ասին Սուրբ Հոգին իրենց վրա եկավ եւ գյանքը համովնալու սկսավ։ Իմաստավորվելու սկսավ, երբ որ Սուրբ Հոգին իրենց վրա եկավ։ Եվ զարմանալի, երբ որ Սուրբ Հոգին գուկակը վրա դարբեր ճոխությունը գտնած որ ուզած խմիչ կթխմե անունը սպիրիտ ստրերեն նույն բանը չգրնար քեզի տանը միան Աստծո հոգին է որ գրնա քեզի տանը ինչպես կուտա դիգա քեզի նոր փնություն կուտա Սուրբ Հոգին երբ որ քակու մեջ այդ նոր մարդ կդառնաս տուն նոր միտ կուտա քեզի եթե գսե մեկ Քրիստոսի մեջ անիգա նոր ստեղծված մնա հիներ անցնա ամեն բան նոր եղավ երկրորդը որ կուտա քեզի գաբանքներդ կազատե քեզի այլևս Արդ գսի թադաբարություն չի գա անոնք, որոնք Հիսուս Քրիստոսի մեջ են։ Քանզի Հիսուս Քրիստոսով յանքը հոգին օրենքի զիս ազատեց մեղքի եւ մահվան օրենքեն։ Կարդացեք Ռոմայացիս 8-ի առաջին երկու համարները։ Երրորդ, երբ Սուրբ Հոգին քո վրա է մեջը դե հաղթություն ու դակեզի։ Մեղքի թիմաց հաղթություն ու դա։ Այն մեղքերը, որ քո վրա դիշղեն, տարբեր-տարբեր մեղքեր, pornography, sexual addiction, drug addiction, ինչ կուզես ասել, այդ մեղքերը, որ քո վրա են, երբ որ Սուրբ Հոգին ունես, քեզի հաղթություն կտա։ Եվ ասիկա թեորի չէ, ասիկա երևակայական խոս չէ, ասիկա ճշմարտություն է, երբ որ Սուրբ Հոգիով մեկնեցված է, երբ որ Գաբրի Սուրբ Հոգիով։ Իսկ վերջ-վերջո, 6-րդ եւ 7-րդը, Աստված մեզի նվեր տված է հույս եւ նպատակ։
Ամեն հավատացյալ, եթե Աստծո շնորհքը ստացած է, Աստված իր բարձկերը վճարած է, շնորհք տված է իրեն, այդ անձը Աստծուց մեջ հույս ստացած է, նպատակ ունեցած է։ Գյանքը մենք կապրենք հատուկ նպատակով։ Եկեղեցի քալը նպատակ չէ սիրելներ։ Եկեղեցի քալը փորձառություն է։ Եկեղեցի քալով Աստված մեզի նպատակ մը գուտա, որ մենք ինչի պիտի պատրաստվենք, ինչ պիտի անենք իրեն համար։ Ինչպես պիտի ծառայենք իրեն։ Ինչ նվերներ պիտի տանք իրեն փոխարենը, այն ինչ որ ինքը մեզի գուտա։ Ինչ ձևով մեր բարգեւներ մի կողմ։ Շատերը եկեղեցի ու կանգ կարձեն, որ օ՜վ նպատակը սանիկա է, Աստված իսկ ստեղծեց, որ ամեն գիրակի եկեղեցի երթամ։ Well, hello. Անի քորզի երթալու ես փամմն է, Աստված քեզ քորզի երթալու համար ստեղծեց։ Ոչ, քորզի երթալը բարձավես պատճառ մնա քեզի, որ մեսի ցանկին իմաստը գիտնաս։ Ցանկը լավ ձևով կորզածես։ Եկեղեցի երթալն բարձավես միջոց մնա քեզի, որ նպատակը գիտնաս։ Նպատակի՞ չէ, Աստված հուսադրած է քեզի, նպատակ մտած է, որ քորզես իր նպատակին համար։ Անոր համար գսե, արդ հուսո Աստվածը ցեզ լեցնե կատարյալ ուրախությունով ու խաղաղությունով, ցեր հավատքին համաձայն, որպեսզի ցեր հույսը արադանա Սուրբ Հոգին զորությունով, որ կարենակ հսկայական քորզեր կատարել Աստծո պարգին համար։ Իսկ վերջինը Աստված մեզի նվեր տված է, որ աղոտկով իրեն հետ միշտ հաղորդակցության մեջ ենք։ Ամենն օրնյալ նվերը, որ ունիս ցուն եւ ես, քու ստեղծիչիդ հետ հաղորդակցության մեջ մնաց։ Միակ գողմանի հաղորդակցություն չի ասիկա, երկ գողմանի հաղորդակցություն է։ Ինքը կխոսի, թուն կպատասխանես, հակառակ կողմեն չէ, by the way։ Ես կխոսեմ, ինքը կպատասխանե, չէ, Աստծո հաղորդակցությունը այնպես չէ։ Ինքը գխոսի, ես կպատասխանեմ։ Ինքը գխոսի, ես կպատասխանեմ։ Ինքը գխոսի, ես կպատասխանեմ։ Այն աղոտները, որ միայն քու գողմետ կերցան, ադիկա միակ օմանի աղոտք է։ Բայց երբ որ ինքը գխոսի, եւ թուն կպատասխանես, երբ որ գնայեք Սուրբ Գիրքի հերոսներուն, պիտի տեսնեք, որ իրենք չսկսան խոսելը։ Ո՞վ է մեկը չսկսա։ Մովսես ինքը չսկսավ Աստծո հետ խոսել։ Դավիթ ինքը չսկսավ Աստծո հետ խոսել։ Եսայա ինքը չսկսավ Աստծո հետ խոսել։ Երեմիա ինքը չսկսավ Աստծո հետ խոսել։ Աստված իրենց հետ սկսավ խոսել։ Թուն չսկսալ Աստծո հետ խոսելու, Աստված սկսավ քեզ հետ խոսելու։ Ինչու քանի որ ինքը հավիտենական սիրով քեզ սիրած է, ինչու քանի որ ինքը փրկած է քեզ, ինչու քանի որ ինքը բարձկերդ վճարած է, ինչու քանի որ ինքը շնորհքով լեցուցած է քու ցանկը, ինչու քանի որ ինքը իր որդին ղրկած է, որ ո՞վ է մեկը չկորսի, հա հավիտենական ցանկ ունա։ Այսօր համար է իր մեկը սկսի։ Քու պատասխանը անոր հանդեպ ինչ պիտի լայ է։ Սո այսօրվա քու պատասխանը դանդիկա պիտի լայ, ես ինչպես պիտի պատասխանեմ։ Իմ ցանկի սենիթին ուրգեուկա, ինձ մեուկա թե դրոշ մենուկա։ Իմ ողջ մտությունը սուրգեուկա։ Եթե կխորիս քեզ մեուկա, ինչ միևս մտած է։ Աստուծ մեև որ գուկա։ Ինքն է որ քեզ այսօր այս պատգամը տվավ։ Ինչ մը խրբոտ ցայնով, բայց ադեներ խրբոտ ցայնը թերևս ավելի ազդեցիկ անգլա։ Թող դերը օրնե որ հասկնանք, որ դերը գխոսի քեզի, ինձի, մի արդոներ խապվելու, մի խապվիկ կսե, մի խապվիկ։ Ինչ պայմաններ մեջ եւ մենք այս հերոստատիտողներ շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի սերտողությանը ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։